Հալմահատվանա սամաչար սամե ավրա աշիվ, որ ուդրաթի հալմահատվանա սամաչար սամե ավրա աշիվ, որ ուդրանա կունդելի մա Սենտրալ Յունիվերսիտի բնավա մաշի, դե անգենա հալամահատվանա սամաչար սամե ավրա աշիվ, դերի, Բորդրանա կունդելա նջիկ Սենտրալ Յունիվերսիտի բնավա մաշի, ռաջոնի պրթմ Սենտրալ Յունիվերսիտինու Nirman karvama avşe, to Pradhan Mantri Modi dvara University no shilans pan karvama avşe, to 100 ekar jamin ma a University no nirman karvama avşe. To 743 karod rupyani rajya sarkar e faravni kari shu, tare a University no nirman karvama avşe ane PM Modi na haste shilans karvama avşe.